Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Դավիթ, ինչքան բարի ես ու դրական, դու ապրում ես քո կերպարը, այլ ոչ թե պարզապես խաղում։ Քո յուրաքանչյուր հայացքն ու շարժումը լի է խորությամբ, գրել են հեռուստադիտողները։ Օլգան լավ մայր է ու մի օր կասի ճշմարտությունը, երբ այլևս չվախենա Վովայի համար։ Ասենք, Ավո, որ կարայիր մի զանգով ճշտեիր աղբորդ տղու մասին, խի՞ էլ չես արել շատ տարիներ առաջ, չնայած դու ինչ մեղք ունես, որ սցենարիստն է այդպես որոշել։ Հեռուստադիտողների մեծ մասը մեղադրում են Ավոյին, որ նա կարար տարիներ առաջ պարզեր եղբոր որդու գտնվելու վայրն ու ընտանիքը միասին լիներ, բայց այսքան տարիներ նա չի արել ու ընդամենը մեկ հեռախոսազանգի միջոցով կարողացավ ճշտել, որ եղբոր որդին ողջ է։ Իսկ արդյոք կկարողանա ճշտել, որ հենց նա Վովան է, թե ոչ, կիմանաք շատ շուտով։ Հետաքրքիր զարգացումները դեռ առջևում են։